թվականի առաջնահերթության ղեկավարության մեզանից աջ պատշգամբը, որը մենք մտածում ենք, երկրորդ հարկից այդ պատշգամբից Արամ Մանուկյանը իր ողջ հայության հայ ժողովրդի հայտարարեց, որ սարդարապատում հակառակորդը ճաղճախված է, ինչպես նաև հրճակվեց Հայաստանի առաջնահերթության ծնունդը։ Հայկական կորպուս մասով դրա գլխավոր հրամանատարներ Թովմաս Ստերնազարբեկյանը ժամանակ մեր Երևանի կոնկրետ ճակատամարտի, այսինքն Սարդարապատի ճակատամարտի հրամանատարներ Մովսես Սիլիկյանը, այնտեղ դրոն ուներ հայկական կամավորական գնդեր, ոնց դաշնակցական խմբակցությունների կազմված, որոնք տեղակայված էին Վանաձորի կողմերը, ու Արամ Մանուկյանը այդ ժամանակ մեր հանրապետության վարչապետի կոչում այդ կարգի ինչ որ բանն էր, որը ոնց որ ասենք հիմնական նախագահ։ Ո՞ր թվականին է եղել անկախ։ Դա ո՞ր անկախություն է։ Երկրորդ, երրորդ Այսինքն միայն անկախություն է եղել։ Այո։ Հայաստանի Հանրապետության առաջին անկախության։ Ո՞ր թվականին։ 1921 թվականը։ Այդ ժամանակ շրջանում Արամ Մանուկյան Խաչազնունի, այդ ժամանակ այդ Սարդարապատի գրեթե ժամանակի հայ եկավ Կարագին Ժդեը որպես զորավար։ Անդրանիկը ընդհանրապես ֆիլայների մեծ մասը այդ ժամանակ Ես համբուրգ երկով, հա կոնկրետ անուններ, որ նշեմ, սխալ կլինի, որովհետև մեկին կնշեմ, մյուսը կարող ամենա, բայց հիմնական է ակնառու դեմքի մեկին։ Գևորգ Չավուշ, Դայձակսերով։ Ո՞ր թվականին է եղել, ի՞նչ անկախության մասին։ Ու, Չարչու։ Այսօր, այո, Վաշինգտոն։ Ի՞նչ օր է։ Ի՞նչ օր է։ Այսօր մայիսի 20-ը, մեր 95-ամյակը, որ եղավ անկախության առաջին անկախության, որը շատ կարևոր է, իր ամբողջ դժվարություններով, որ 3 տարի անցած մեծ եղելուց հետո մենք կարողացանք մեր անկախությունը բերել։ Ատամիս դասարանի համար առաջին հարաբերության անկախության օրը։ Դա դեկտեմբերի 7-ի անցումն է։ Ահա, ու նաև մայիսի 1-ի պատմական դրվագներ կան։ Հիշու՞մ եք։ Հայաստանը ազատվել է Թուրքիայից։ Սպաշապարանի եւ Սադապատի հերոսամարտերը դες ինչ կոն բան ասում են։ Ես այդ մենք խմելու, այդպես ենք խմում։ Ոչի բանը չի կարող։ Բայց փող չունենք։ Երևի Երևան ավ։ Ասեն կտան, ապա պրոբլեմ չկա։ Ասեն խոսեն, փոքր ուրա։